Perdes, se senta a vender. E as pessoas dizem que para mim tem enchem carta de cena, mas não há de curso de chama. E as carta de cena modfield, proisteri, requetner, antercain, micanhat, requetner. Antercain, poclic jogin, poclic uvagana, poclic babaigan, esquima cartuam gravata. Փոքրիկ բաբայկա նրա մասին էր, որ անգամ կախարդները պետք չէ չար լինեն։ Պետք է կարողանան օգնել բոլորին, ինչով կարող են։ Փոքրիկ ջրոգին նրա մասին էր, որ ամեն կենդանի արարած ուզում է ունենալ իր ընկերը։ Իսկ փոքրիկ ուրվական հեքիաթը, ով ինչ տեսակ ստեղծված է, պետք է ընդունի այդ։ Եվ պետք չէ նմանվել ուրիշներին, քանի որ յուրաքանչյուրը զանգրկնելի է։ Բոլորը խորհուրդ տալիս կարդալ այս հեքիաթը, որովհետև դրանք շատ հետաքրքիր են և ուսուցողական։ Ով կցանկանա, ես կարող եմ նրան գիրքը տրամադրել։